Վանիկ, պատրաստ ես։ Ինչի՞ն։ Առաջին խաղին, խաղը սկսված է։ Դավ, ի՞նչ ես անում։ Հեսա կտենաս։ Ընկեր Կյուրեղյան, ասեք, փրկեք, ընկեր Կյուրեղյան, ասեք։ Դավիթ, էս ինչ ես ամբողջությամբ թաց, լսի, դու ծովափում ես, թե դպրոցում։ Ես մեղավոր չեմ, Վանիկն ա շշով ջուրը լցրել գլխիս։ Ոնց։ Ինչի համար։ Ինչ իմանամ, ես իմ համար հանգիստ միջանցքով քայլում էի, մեկ է տնամ հետևիցս վազելով գալիս ու ջուրը լցնում է գլխիս։ Սուտ է ասում, ինքն է արել։ Ուզում ես ասես, Դավիթը շշով ջուրը բացեց և լցրեց ինքն իր գլխին, այո։ Հա, հա, հենց տենց էլ եղել ա։ Նայ որ ասում է, հա, հա, հաստատում ես, հա, լսիր, դու զրկված ես էքսկուրսիա գալու հնարավորությունից։ Իսկ դու, Դավիթ ջան, գնա չորացի, հիմարից հեռու մնա, լավ։ Լավ։ Ձայնդ։